այսօրվա մեր նյութը, որ պիտի խոսանք, գրված է Եբրայեցի թղթի մեջ, 10-րդ գլուխն է, 19 համարից, մի քանի համար կարդամ. Ուրեմն, եղբայրներ, համարձակություն ունենք Սուրբ Տեղը մտնելու Հիսուսին արյունովը. Այն օր կենդանի ճամփով, որ բացավ մեզի վարակույրի մեջ են, որ էր իր մարմինը. Եվ մեզ քահանամ ունենալով Աստծո տանը վրա, մոտենանք ճշմարիտ սրտով լեցուն հավատքով, սրտենից չար խղճեն մաքրված ու մարմնից մաքուր ջրով լվացված։ Անխախտ պահենք հույսի դավանությունը, Վասնզի հավատարիմ անիկա, որ խոստացավ, և իրարու հոգ տանենք սիրո և բարեգործության մղելով, և մեկտեղ հավաքվիլը չթողենք, ինչպես ոմանք սովորություն ունեն։ Հապա մեկս մեկ հորդորենք ու անչափ ավելի որչափ այն օրվան մոտենալը կտեսնենք։ Ուրեմն Պողոս առաքյալն էր հեղինակը Եբրայեցի թղթի, և Եբրայեցի թուղթը շատ վարդապետական թուղթ է, և ուղղված է Եբրայեցի հավատացյալներին, հիմնական երկու անձի մասին է կոնտրաստը, Մովսես և Տեր Հիսուս Քրիստոս, և մենք տեսնում ենք Տեր Հիսուս Քրիստոսի աստվածությունը և շատ ու շատ բաներ, առաջի գլխի մեջ շատ մանրամասը խոսում է Պողոս առաքյալը, որ ինքը Աստծո բուն էության բուն պատկերն էր, և Աստված ոչ մեկին իր որդին չասեց, հեշտակներից մեկին էլ չանվանեց, բացի Տեր Հիսուս Քրիստոսին ասեց, նստիր իմ աջ կողմս մեկին չասեց, բացի Քրիստոսին։ Մովսեսի մասին էլ է խոսում, Մովսեսն էլ Աստծո ծարան էր, բայց Աստծո տանը մեջ, բայց Հիսուս Աստծո տանը վրա, և Մելքիսեդեկի հետ է համատում, կոնտրաստ անում, ինչպես Մելքիսեդեկը կարող կմնա հավիտյանս քահանապետ առանց օր, առանց մոր և այլը, և Տեր Հիսուսը տեսնում ենք, որ ինքն էր այն մեծ քահանապետը, հավիտենական քահանապետը, Քրիստոսի արյունը և արվող զոհերը, մի խոսքով շատ կոնտրաստ կա, և Հիսուս Քրիստոսի անձը շատ է մեծարվում, բարձրացվում, որ ինքը Աստված էր, ինքն էր այն Մեսիան, որ Իսրայելը սպասում էր, և շատ եբրայացիներ տարակուսանքի մեջ էին, և առաքյալը այս թղթով իրենց հորդորում էր, որ Հիսուսին հարեն, թողնեն օրենքը, Մովսեսից դառնան, Մովսեսականությունից դառնան Հիսուսին։ Բայց ինձ ավելի հետաքրքրում էր այս նյութը, քանի որ Տեր Հիսուս Քրիստոսի, ուրեմն հարությունը, զատիկը նշեցինք, հետո գալիս է համբարձում է հոգե գալուս, և առաքյալը կարծես ուղղությունը դեպի երկինք է տանում, և հավատացյալներս էլ, ինչպես գրված է, ասում է, արդ եթե Քրիստոսի հետ հարություն առաք, վերի բաները փնտրեցեք, վերի բաների վրա է մտածեցեք, Վասնզի ձեր կյանքը Քրիստոսի մեջ զորության աշկողմը պահված է։ Եվ շատ հավատացյալները, ես չեմ քննադատում, բայց շատ հավատացյալներ այս վերջերս էլ TV-ով, ռադիոներով շատ են ասում ուխտագնացություն Երուսաղեմ, մանավանդ զատիկվա օրերին գնում են ուխտագնացություն են անում Երուսաղեմ, լավ է, գնում են և գնում են Ձիթենյաց դերը, այնտեղ լացում են, ողբում են, մարդիկան ուս խաչ են վերցնում իրենց ուսերի վրա միջև Գողգոթա բարձրանան, այսպիսի նմանություն են առնում, քայլում են Հիսուսի քայլած տեղերը, մոմեր են վառում, տարբեր հուշանվերներ են առնում, ինչ-որ ձևով իրենց բանը կապում էր այդ երկրավոր Հիսուսի քայլած տեղերի, գնացած տեղերի հետ, այստեղ Հիսուս նստեց, այնտեղ Հիսուս հավաքվեց, այստեղ աղոտ կարավ, բայց այս բաները ոչ մի կապ չունի մեր հավատքի հետ, սրանք եթե տերոջ հարցնենք, պիտի ասի ինձ ինչի է կտեղ փնտրում, ես երկնքում եմ, և ավետարանն էլ մեզի երկրավոր առաքելական առաքյալների թղթերը Հիսուսի երկրավոր կյանքի մասին կամ փնտրելու մասին մեզի բան էլ չեն գրում, ամբողջ ուղղությունը երկինքն է, վերևն է, որտեղ որ Հիսուսը գործի մեջ է, պաշտոնի մեջ է, որպես քահանապետ, որպես միջտորդ, որպես բարեխոս, և ավետարանը Աստծո հոգին հետ է ուզում անել, որպեսզի մեզ վեր քաշիմ ենք, վերի բաները փնտրենք, վերևի բաների վրա մտածենք, քանզի այս երկրի վրա իներուն է։ Եվ Պողոս առաքյալ Կորինթացիների մեջ չէ, 2 Կորինթացի
5-րդ գլխի մեջ չի ասում, մենք այլևս Քրիստոսին այդպես չենք ճանաչում, ինչպես որ ճանաչեցինք, որ ապրում էր, քայլում էր, չարչարվեց, տանջվեց, մենք հիմա ուրիշ փորձառություն ունենք Հիսուսի հետ, հիներն անցան, ամեն բան նոր եղավ, մեր փորձառությունը Քրիստոսի հետ հիմա տարբեր է, Հիսուս հիմա փառքի մեջ է, Հիսուս հիմա զորության աշկողմ նստած է, մեզ քահանապետ է, իմաստ չունի, մենք երկրավոր բաներով ինչ-որ մեր հավատքը կամ զգացմունքները ուրեմն սնուցանենք. Եվ ուրեմն առաքյալը այսպես է ասում, ասում է 19 համարը շատ հետաքրքիր համար է եղբայրներ քույրեր, ուրեմն եղբայրներ համարձակություն ունենք Սուրբ Տեղը մտնելու Հիսուսին արյունովը, ուրեմն համարձակություն ունենք Սուրբ Տեղը մտնելու Հիսուսին արյունովը։ Համարձակություն ի՞նչ է համարձակություն։ Համարձակությունը բնագրի ազատություն է, իշխանություն է, արտոնություն է, մի բան, որը այս կյանքում մարդիկ շատ կարևոր, օրինակ արտոնություն կամ համարձակություն ունես, չես երկրում ես ապրում, ես երկրի քաղաքացին ես, պասպորտ ունես, սիթիզեն ես, համարձակություն ունես, արտոնություններ ունես, իրավունք ունես դու, բայց կան մարդիկ, որոնք չունեն այդ բաները, քաղաքացի չեն, պասպորտ չունեն, վախի մեջ են եւ այլն, բա եթե երկրավոր կյանքում համարձակությունը կամ արտոնությունը մեծ բան է մարդու համար, ազատությունը, իշխանությունը, բա որքան ավելի Աստծո արչեւ։ Համարձակություն ունենք, եղբայրներ, համարձակություն ունենք Սուրբ Տեղը մտնելու։ Այս խոսքը ցույց է տալիս, որ կար մի ժամանակ, որ համարձակություն չկար, արտոնություն չկար, խաղաղություն չկար, ազատություն չկար, մարդու եւ Աստծու միջև ոչ մի կապ գոյություն չուներ։ Նույնիսկ Իսրայելը, որ 1500 տարի օրենքի մեջ մնաց, քահանապետերը, քահանաները, որոնք քահանապետ, որ տարեկան մեկ անգամ էր մտնում սրբություն սրբոցը, այդ էլ վախու դողով էր մտնում, այդ համարձակությունն էլ չուներ մտնելու, եւ եթե մեղք էլ գործած լիներ, կարող Աստված հարված էր, էլ ու մնաց է ժողովուրդը։ Ժողովուրդը, ես ասեմ, հին ուխտի մեջ ժողովուրդ Աստծո մասին բան չգիտեին ընդհանրապես։ Իրանք ռեֆլեքս, օտոմատիկ զոհ էին տանում, զոհ էին բերում, գաղափար չունեին, ով է Աստված, ով է Աստված։ Նոր ուխտի մեջ մեզ էս ամեն բաները հայտնվեց։ Գիտեին Աբրահամի, Իսակի, Հակոբի Աստվածն է, բայց ով էր Աստված, իր էությամբ, իր բնությամբ, իր զորությամբ, կարողությամբ, այդպես էլ ասեց Աստված, ասեց, միշտ խոտորեցիք ու չճանչեցաք իմ անձս։ Եվ արտոնություն չունեին իրանք, արտոնություն չկար։ Ադամն էլ ուներ, արտոնություն ուներ Ադամը, իշխանություն ուներ, այդ էլ կորցրեց ու փախավ Աստծուց ու գնաց պահմտեց, Աստծոս երեսից փախավ, հետո էլ Աստծո ձայնից ուզեց փախնել Ադամը, ասեց ուր էս Ադամ եւ այլը, տեսանք, որ բաժանում առաջացավ եւ իրավունքները, իշխանությունը, խաղաղությունը կորցրեց մարդը, եւ հանկարծ Հիսուս Քրիստոս աշխարհ եկավ, մեր Փրկիչը, մեր Աստվածը, ու մեզ համար հնարավորություն դուր բացեց Հիսուս մեզ համար, այն էլ եղավ իր արյունով, ասում է։ Մենք համարձակություն ունենք Սուրբ Տեղը մտնելու Հիսուս Քրիստոսի արյունով, ուրիշ մի հատ միջոց չկա մտնելու սրբություն սրբոցը։ Հիմա հարց է այստեղ, այսքան կրոնավորներ կան, տարբեր կրոններ կան, երբեմն քարոզիչներ կան, որոնք ոչ թե Աստծո են ծառայում, այլ սատանային են ծառայում, սատանապաշտ քրիստոնյաներ են դրանք, սատանապաշտ, ասենք Ջոել Օստենը, օրինակ, սատանապաշտ, մենք սատանայի որդի է, մարդը թիվեւ ասում է, այն մենակ Հիսուսը չի ճանապարհը, ուրիշ ճանապարհ էլ կա, բայց այդ ուրիշ ճանապարհով ով արտորություն ունի, ում արյունով են այդում սրանք մտնում հորը առջև, ով կարող է գնալ, ով։ Լեցուն ես տեսակ քարոզիչներ էլ կան, որոնք խանգարելու կամ Հիսուսի Քրիստոսի անձը նսեմացնելու կամ ավետարանը շեղելու կամ սատանայի կամ կատարող մարդիկ են, մենք տեսնում ենք, որ ուրիշ մեկը չկա, ես ասեց ուրիշ մեկի միջոց չկա, ուրիշ ճամփա չկա,
հորը եւ աստծո արչեն միայն Հիսուս Քրիստոսն է, ոչ մեկ այդ իրավունք արտոնությունը չունի մտնելու, բայց Հիսուսի արյունը, բայց եթե մեկը Հիսուսի արյունով է մտնում, նշանակում է ինքը խոստովանվել է, փրկվել է այդ արյունով, խաղաղություն ունի աստծո հետ, համարձակություն է ստացել եւ այդ արյա միջոցով, հոգի միջոցով, Սուրբ Հոգի միջոցով ինքը մտնում է սրբություն, սրբոցը Հիսուսի արյունով հորը արչեն ներկայանալու կամ աղոթելու կամ խոսելու։ Հիսուս ասեց, ինչ որ իմ անունով ես խնդրել, ուրեմն ուրիշ անուն էլ չկա։ Ոչ միայն ուրիշ արյուն չկա, նաև ուրիշ անուն չկա։ Ուրեմն Մուհամեդը, Բուդդան, Էսիենի էս, բոլոր անունները հավաքվեց մի հատ օպրակի մեջ լցվեց եւ իջավ դժողքը։ Մի հատ անուն կա երկնքի եւ երկրի միջև, Պետրոս ասում, Հիսուս Քրիստոս է, ուրիշ անուն չկա, ուրիշ Աստված ոչ մեկի չի ճանաչում։ Դու անծանոթ ես, եթե Հիսուսի արյունով այնան տակ չես։ Դու անծանոթ ես, եթե Հիսուսի անունով չես մոտ, Աստծո չի ճանաչի ոչ մեկին, բացի միայն իր որդին, որ ուղարկել էր, իր որդին, որ ուղարկել էր, եւ այն որդին, որ եկավ իր կյանքը դրեց, հորը կամքը կատարեց, մեռավ հարություն առավ, մեզ արդարացրեց, բոլոր նրանք, ովքեր Հիսուսի արյունով կմտնեն սրբություն, սրբոցը, հորը առջև ընդունելություն ունեն, խաղաղություն ունեն, Հիսուսի անունով աղոթելու, Հիսուսի միջնորդությամբ հորը մոտենալու, Հիսուսի անունով աղաչելու, ողորմություն, թողություն, հայրը մեղավորին ոչ մի բան չի տալիս։ Ինչ որ տալիս է Հիսուսին է տալիս, մենք Հիսուսի ձեռքով պետք է առնենք, ինչ որ խոսում է Հիսուսին է խոսում, Հիսուսից ենք մենք առնում օրդությունը, ամեն բան աղբյուրը Հիսուս Քրիստոս ինքն է։ Մեկը չի կարող Հիսուսին շրջանցել, հորը մոտենալու, ով ուզում է լինի, Մովսեսը լինի, Պողոսը լինի, ով ուզում է ինչքան երևելի լի ուզում է, ուզում է մի հատ քերոբե լինի, ով ուզում է, չեն կարող Հիսուս ինքը մեզ համար այն ճամփան, այն դուռն է, Հիսուս Քրիստոս սքանչելի է։ Մենք Քրիստոսի մեջ հայրը մեզ ընդունեց։ Մենք առանձին չընդունվեցինք, մենք Հիսուսի մեջ, որպես Քրիստոսի մարմինը, որպես Քրիստոսի հարսը, հորը առջև ընդունելություն կտանք։ Հայրը Հիսուսին տեսնելով, Հիսուսի սերը, Հիսուսի արյունը, զոհաբերություն տեսնելով, մեղավոր այդտեղ ընդունելություն է գտնում։ Հիսուսից դուրս բարկություն կա, Հիսուսից դուրս դադաստան կա։ Եվ մենք տեսանք, որ մարդիկ, որոնք օրենք ունեն, օրենքով ուզեցին պարծենալ, դատապարտության տակ են գան, միակ խաղաղությունը, հաստատողը, միջնորդությունը, անողը, մեղավորի համար թողություն, քավություն խնդրողը Հիսուս Քրիստոս անձն է։ Հիսուս Քրիստոս անձն է։ Այստեղ ասում է, որ Եբրայացիս, ուրեմն, 10-ը, Եբրայացիս 3-րդ գլուխ 6 համարը, Պողոս Արաքյալը այսպես է ասում, ասում է, բայց Քրիստոս որդի մեծ Իտանը վրա, որոնց տունը մենք ենք, միայն թե այն համարձակությունը եւ հույսին պարտանքը միջև վերջ հաստատ բռնեք, այսինքն հանկարծ չկոտորեք նորից Մովսեսին, այն համարձակությունը, հույսը, որ ունեն Քրիստոսով, պինդ բռնեք, այսինքն միջև վերջ գնացեք, դուք այդ իրավունքը ունեք, իրավունքը ունեք։ Նաեւ գրում է 14 գլուխ 14-16 համարի մեջ, արդ մենք, որ մեծ քահանա ունենք, երկինքը գացած, Հիսուս Աստծո որդին, ամուր բռնենք մեր դավանությունը, քանզի ոչ թե այնպիսի քահանա ունենք, որ կարող շլա մեր տկարություններն ու կարեկից լալ, հապա ինք ամեն կերպով փորձ առած է մեզի նման, բայց առանց մեղքի ուստիալ, համարձակությունով մոտենանք շնորած աթոռին, որպեսզի ողորմություն ընդունենք ու շնոր գտնենք պետ եղած ատենը մեզի օգնելու, տեսնում եք։ Ինչ առավելություն կա, եւ որ մենք պակաս ենք, եւ մենք ողորմության կարիք չունենք։ Ո՞վ կա, որ ողորմության կարիք չունի։ Ո՞վ կա, որ շնորհքի կարիք չունի։ Ո՞վ կա։ Ո՞վ կա։ Ոչ մեկ, ուրեմն մենք միշտ համարձակությամբ մոտենանք շնորած աթոռին, որպեսզի ողորմություն ընդունենք ու շնոր գտնենք մեզ պետ եղած աթենը։ Եվ մենք այս մեր կյանքի մեջ միշտ էլ ողորմության ու շնորհքի պետք ունենք, որպեսզի հոգեոր կարողանանք ապրել։ Ուրեմն մեզ համար access կա, ընդունելություն կա, ճանապարհ կա, եղբայր քույր։ Եվ որ Տեր Հիսուս Քրիստոս համբարձվեց, երկինք գնաց, Հայտության 4-րդ գլխի մեջ մենք տեսնում ենք երկինքի մեջ առողություն, պաշտամունք է կատարվում, եւ փառավորվում է, մեծարվում է Հիսուս, որտեղ հաղթական Հիսուս երկինք գնաց ու նստեց հորը աջ կողմը։ Եվ 24 երեսները եւ կենթանները եւ նվագարաններ եւ այլը փարաբանություն եղավ։ Հիսուսին փարաբանեցին, Հիսուսը հաղթական մտավ երկինք, ամեն բան կատարեց, մեր փրկության գործը կատարեց
Հիմա որպես պաշտոնյա մեծ քահանապետ մեզի համար զորության աշկողը նստել է որպեսի բարեխոսի հորը միջնորդություն անի իր արյունով քավություն անի մինչև այս շնորհքի շրջանը ավարտվի։ Բայց Արաքյանն ասում է ձեր կյանքը Քրիստոսի մեջ զորության աշկողը պահված է։ Պատկերացնում եք այնտեղ պաշտամունք եղավ, մենք այդ պաշտամունքին Քրիստոսի մեջ ներկա էինք։ Մենք այդ պաշտամունքին Քրիստոսի մեջ ներկա էինք։ Եվ Պողոս Արաքյալը Ռոմեացի 8-ի մեջ ասում, ասում է, եթե իր չարչարանքների կծոր լինենք, իր փառքին էլ հաղորդ պիտի լինենք, ուրեմն այնտեղ այդ պաշտամունքի մենք մասնակից ենք։ Եվ Արաքյալը այս իմանալով, հասկանալով ասում է, վերևի բաները փնտրեք, վերևը լավ բաներ կա, վերևի կենցաղավարությունը, վերևի քաղաքականությունը, վերևի կյանքը, վերևը կյանք կա, կյանք կա, կյանք կա։ Եվ ոչ թե այս երկրի վրայի ներունը, հիմա երկրի վրայ մենք ապրում ենք, կյանք ունենք, մեր մարմինը, մեր տունը, մեր անձը, մեր կյանքը հոգալու համար պետք է ապրենք, աշխատենք, բայց հոգևոր կյանքը, հոգի կյանքը, հոգևորներից կյանքը երկինքն է, որտեղից է սպասում ենք մեր Փրկչին, Հիսուս Քրիստոսին։ Մենք որ երկրավոր էինք, շնչավոր էինք, հողեղեն էինք, հոգեղեն դարձանք, երկնային դարձանք, Աստվածային կյանք ունեցանք եւ Աստծո հոգին ոնց մեզ քաշեց ու երկնքի հետ միացանք, մենք միացանք, մենք երկնքի հետ access ունենք։ Այսօր մարդը նայում է ասում է, ուր է Աստված չկա, բայց մենք ասում ենք, մեր կյանքը Քրիստոսի մեջ պահված է եւ մեզի ապուշի տեսպես են նայում։ Անընդունելի է մարդու համար, բայց մենք տեսնում ենք, որ իրականության մեջ կյանքը Քրիստոսի մեջ է ու մեր կյանքը իր մեջ է, այնքան կապվեցինք է Հիսուսի հետ։ Եվ իր անունը ոչ միայն Հիսուս Քրիստոսի ապա կյանք է, հույս է, ճշմարտություն է, Հիսուս մեզ համար ամեն բան է, այնինչ որ մարդուս դուրս էր, անընդունելի էր, այս համար մեզ համար ընդունելի դարձավ, եւ այսօր մարդիկ ասում են ճշմարտություն չկա, կյանքը սուտ է, հույս չունեմ, բայց մեզ համար կյանք կա, հույս կա, ճշմարտություն կա, այդ ամեն ինչը, ինչ որ մարդը ծարավ է հոգի մեջ, հոգեորապես ծարավ է, չունի, Քրիստոս մեզ այդ ամեն ինչը տվեց։ Եմ մենք ուրախ ենք դրա համար, որովհետեւ մենք հույս ունենք, ու մեր հույսը կենթանի հույս է, կենթանի մեռած հույս չի, կենթանի հույս է, մեր Աստվածը կենթանի է, կենթանի է, եւ մենք իրմով կենթանի ենք, եւ եկան ասեցին, որ վարդապետ, ախեր, գիտես էս մեռելների մեռնելուց հետո հարության ժամանակ եւ այլը կին առնել, ես բանը էսպես հարցեր են տալուց, մենք խճճեին Հիսուսին։ Իսուս մատ գերեզի խոսք ասած Մաթեոս Ավետարանի 16-ի մեջի ասում է, որ Աստված մեռելների Աստվածը չի, Աստված կենթանի Եհովաների Աստվածն է։ Եթե դու կենթանի ես Քրիստոսով, դու կենթանի պիտի լես, որտեղ Աստված կենթանի է, կենթանի Աստված երեք այսօր հավիճան նույնն է, բայց քանի որ մարդկանց համար Աստված չկա, իրենք էլ մեռած են, մեռած են։ Հովանու առաջի, Հովանու թղթի մեջ է գրված, կարդամ ձեզ, երկրորդ գլուխ 28 համարն է, տեսեք ինչ է ասում Արաքյալը, ասում է, ու հիմա որդիակներս, անոր մեջ կեցեք, Քրիստոսի մեջ, որպես երբ անիկը հայտնվի, մենք համարձակություն ունենանք ու անկե չամչնանք իր գալու ժամանակը, քանի որ գիտենք, թե անիկա արդար է, ուրեմն կիմանանք, թե ամենը, որ արդարություն կգործե, անկե ծնած է։ Ոստի ու հիմա որդիակներ անոր մեջ մնանք, անոր խոսքի մեջ մնանք, հավատքի մեջ մնանք, Քրիստոսի մեջ մնանք, մեր հավատքը, մեր դավանությունը միջև վերջ հաստատ պահենք, որպես երբ անիկը հայտնվի, մենք համարձակություն ունենանք ու անկե չամչենանք։ Ուրեմն շատերը համարձակություն պիտի չունենան ու պիտի ամաչեն, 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 որ ասեցին Աստված չկա, ամաչեն, որ ասեցին այդ Հիսուսը, որ մեռել է, հարություն չի արեման ավանդ հոգևորները, ամաչեն նրանք, որ հայոյեցին, համարձակություն պիտի չունենան, պիտի փախնեն Հիսուսից, եւ ինչպես հայության գրքի մեջ է գրված, երբ պիտի ժայռերի խորոշները մտնեն, ու ասեն մեզի ծածկի գառնուկի եւ նրա երեսից, վասեզի նրա դադաստանի օր եկավ հասա մեզի։ Ուրեմն մենք համարձակություն պիտի ունենանք, այնօրու պիտի չամանչենք, պիտի ասենք Տեր Հիսուս, գիտես մենք ճիշտ է, սուրբ կյանք չեմ ապրել, մեղքեր եմ ունեցել, բայց իմ հավատքս քու նկատմամբ, քու անձիդ նկատմամբ այդ դավանանքս պահել եմ, դու ես Աստված, մեկը չկա, քեզի նման մեկը չկա, դու ես իմ Տերի, իմ Փրկիչս, ես հավատարիմ եմ եղել իմ խոստումներից,
համարձակություն ունենք իր արչեվ չամաչենք։ Բայց տեսնում ենք, որ շատերը պիտի ամաչեն, այս ամաչել բառը, այն ամոթը չի, որ պիտի Աստված ասի ամոթ քեզի։ Այդ ամաչելը հավիտենական ամաչել է, այդ ամաչելը Աստծո երեսից վառանվել է։ Անընդունելի մեկը դառնալ է, եւ մենք համարձակություն պիտի ունենանք։ Ուրեմն առաքյալն ասես, որ Հիսուսի արյունովը Սուրբ տեղը մտնենք Հիսուսի արյունովը։ Ուրեմն ինչև է, ինչպես էին մտնում Սուրբ տեղը։ Կարնուկի արյունովը, չէ՞, կարմի երինջի արյունովը, չէ՞, արյունով էին մտնում Սուրբ տեղը։ Ո՞վ էր մտնում, քահանապետն էր մտնում, ասենք Ահարոնը, ասենք Հեղին, քահանապետեր, որոնք կային Իսրայելի վրա, կենթանու արյուն էին վերցնում, որը ասենք գառնուկը խորհրդապատկերն էր Հիսուս Քրիստոսի, բայց այդ արյունով, որ մտնում էին, ի՞նչ համարձակություն կամ ի՞նչ կար այդ արյունով, որ մտնում էին, տարի մեկ անգամ պետք է մտնեին ժողովրդի Իսրայելի մեղքերի թողության համար, քավություն ստանալու համար, եւ վախ կար, սարսափ կար, վարակույրը կար, եւ անհայտ էր ճամփան, անհայտ էր բաց չէր, խաղաղություն չկար, համարձակություն չկար, այդ իշխանությունը տրված էր քահանապետին, այդ էլ ահով ու դողով, մնացած ժողովուրդը դուրսը սպասում էին, թե երբ պետք է քահանապետը մտնի, երբ պետք է դուրս գա, արդյոք այդ զոհանդուների դարձավ Աստված, արդյոք իրենց օրդնեց, այս պրոբլեմները կար իրենց մեջ, եւ Եբրայացիս 9-րդ գլխի մեջ Պողոս Արաքյալը այսպես է ասում, կարդամ ձեզ մի քանի տող, ասում է, արդարև առաջի ուղ տնալ ուներ պաշտամունքի կանոններն ու աշխարհային սուրբ տեղը, Վասնզի առաջի խորանը, որ սրբություն կոչվեր, այսպես կազմված էր, առանց մեջ կային աշտանակը, սեղան, առաջավորության հացերը, եւ երկրորդը վարելքուրի հետևն էր այն խորանը, որ սրբությանս կոչվեր, որում մեջ էին ոսկե բուրվարը եւ ուխտի տապանակը, ամեն կողմը ոսկեով պատված, ու որում մեջ էր ոսկե սափոր մանանան լեցուն Աարոնի գավազանը, որ ծաղկեցավ, եւ ուխտի տապանակները։ Ասոնք այսպես կարգադրված լալով քահանաներ ամեն ատեն առաջի խորանը կմտնեին պաշտամունք կատարելու, բայց երկրորդը տարի մեկ անգամ միայն քահանապետը կմտներ, բայց ոչ առանց արյունի, որ իրեն համար ու ժողովրդի մեղքերուն համար պիտի մատուցանվեր։ Սուրբ Հոգին կցուցներ, թե սրբարանի ճամփան հայտնի եղած չէր, քանի որ տակավին առաջի խորանը կկենար, որ օրինակ մնե մեր ներկա ժամանակի համար, երբ պատարակներ ու զոհեր կմատուցանեին, որ խժմտանքի կողմանը չէին կրնար կատարարներ պաշտոն մատուցանող, ապա միայն կերակուրներով ու խմելիքներով, եւ կերպրեւ լվացումներով մարմնական ծիսակատարություն էին, որոնք մինչեւ ուղղության ատենը կկենային։ Բայց երբ Քրիստոս եկավ, գալու բարիքներու քահանապետը, ավելի մեծ ու կատարյալ, եւ անձեռագործ խորանով, այսինքն անով, որ այս տեղսվածների չէ, ոչ այլ նոխազների ու զվարակների արյունով, ապա իր արյունովը մեկ անգամ սրբարան մտավ հավիտենական փրկությունը ստանալու համար։ Պատկերացնում եք, Վասնը, եթե ցուլերը ու նոխազները արյունը եւ երենջին մոխիրը սրսկվելով պղծիարները կսրբե մարմնի մաքրության կողմանը, ալ որչապ ավելի Քրիստոսի արյունը, որ հավիտենական հոգի ձեռքով իր անձը անարակ պատարակ մատուցանեց, Աստծո պիտի սրբե մեր խժմտանքը մեռած գործերից կենթանի Աստվածը պաշտելու։ Եվ ասենք բորոտի համար, մաքրվել համար զոհ պիտի արվեր, եւ այս ամբողջ այս պրոցեսը պետք է անցներ 1500 տարի անցան։ Հիսուս Քրիստոսի իր արյունովը մեկ անգամ մտավ սրբություն, սրբոցը հոր առջև ներկայացավ, քանի որ ինքը մեղավոր չէր, ինքը սուրբ էր, այլևս արյան տանելու պետքություն չուներ, իր արյունը մեկ անգամ սրբելով կատարյալ արեց բոլոր նրանք, ովքեր իր մոտ հորը կմոտենան։ Մենք տեսանք, որ Հիսուսի արյունը այնպիսի գործեր գործեց, այնպիսի բաներ արեց մարդկու համար, հավատացյալների համար, որ ոչ կարներն ու նոխազները չկարողացան անել մարդու համար։ Չկարողացան մարդիկ Աստծո մոտենային, Աստծո մոտենալու արգելք կար, արդար մեկներ պետք, սուրբ մեկներ պետք։ Մեկներ պետք, որ կարողանար այդ մարդու եւ Աստծո միջեւ միշտորդություն անել, հաշտություն, խաղաղություն բերել, չկար, մեկը չկար, միայն Աստծո որդին, որ հայտնվեց մեզ համար։
Եվ դեր այդ արյան վրա կասկածներ ունենալ, եւ դեր ասել, որ ինքն էլ մարդ էր մեզի պես։ Եթե ինքը մեզ պես մարդ էր, ինչպես մենք պետք է ընդունելություն ունենայինք։ Այո, ինքը մեզ պես մարդ էր, բայց առանց մեղքի։ Մեղք չուներ, իր արյան մեջ մեղք չկար։ Դրա համար էլ այդ Սուրբ Արյունը թափվեց, որպեսզի մեզ մեղավորներից ընդունելություն գտնենք Օրը մոտ։ Հիսուս միշտորդություն արեց, բարեխոսություն արեց, մեկը չէր կարող այս գործը անել, որտեղ չկար երկնքի ու երկրի միջև ոչ հրեշտակ, ոչ քերովբե, ոչ սերովբե, ոչ մեկը չգտնվեց, Աստված բոլորի վրա մեղք գտավ, բոլորն էլ պակասավոր են, ու Աստծո շնորհքից պակաս են, մեկը կատարյալու Սուրբ չէր, բացի Հիսուս Քրիստոս ինքը։ Եվ Հիսուս այս Սուրբը, այս Սքանչելին, այդ օրդնյալ Տերը մեղավորներից համար մեղք դարձավ, անեծք դարձավ, խաչի վրա գանվեց, մեզ իր բոլոր Ադամին տարավ խաչին, դադապարտեց, մեռաներից հարություն առավ, եւ նոր ստեղծագործության գլուխ ու անդրանիկը դարձավ, եւ գնաց ու նստեց զորության աջ կողմը, նստեց հոր աջ կողմը, հորը հետ մեկ հավասար էր ինքը, որպես Աստված, որտեղ եթե ինքը Աստված չլներ, չէր կարող միշտորդություն անել, ոչ էլ կարող էր բարեխոսություն անել, ոչ էլ իր արյունը կմտներ սրբություն սրբոցը, բայց իր արյունով մտավ սրբություն սրբոցը եւ ամբողջ մարդկության համար փրկության ճանապարհ բացեց Հիսուս։ Ասում է, որ ես ձեզ կարդամ Եփեսացիս 1:7-ը, Պողոս Արաքյալ Եփեսացիներին է ասում, առաջին գլուխ 7 համարն է, եւ այսպես է գրված. ասում է, որ որով մենք փրկություն ունենք, մենք իր արյան միջոցով մեղքի թողությունը իր շնորհքի ճոխության չափով, որով մենք փրկություն ունենք, ունենք, մենք իր արյան միջոցով մեղքի թողությունը իր շնորհքի ճոխության չափով, որ խաչի վրա թափվեց, 2:13-ի մեջ է գրված, բայց հիմա Քրիստոս Հիսուսով դուք, որ ատենը հերավոր էիք, մերձավոր եղավ Քրիստոսի արյունովը։ Դուք, որ ատենը հերավոր էիք, հերավոր էինք մենք ուր Աստված ուր, հլա հրյան մոտ էր, հրյան օրենք ուներ, հրյան խոստումունքներ ուներ, կանոն կարգ կար, մենք հերու էինք, մենք հերու ենք, շատ հերու ենք, մենք որ հերավոր էինք, մերձավոր դարձանք, մոտեցանք, ինչպես դարձանք, Հիսուս Քրիստոսի արյունովը մոտեցանք։ Հիսուս Քրիստոսի արյունը մեզ բերեց, հորը մոտեցեց։ Կարծես թե Հիսուս Քրիստոսի արյունը մեզ քաշեց տարավ երկինք։ Հիսուսի արյունը այս զորությունը ունի, կարողությունը ունի։ Արաքյալն ասում է, որ կարդամ ձեզի Հռոմեացի 5-ը եւ 9-ի մեջ ագրված, Պողոս Արաքյալ Հռոմեացիներին է ասում, այսպես է ասում եղբայրը, ասում է, որ սակայն Աստված, որ իր սերը մեր վրա ուներ, հայտնեց, երբ դեռ մեղավոր էինք, Քրիստոս մեզի համար մեռավ, ուրեմն հիմա, որ իր արյունովը արդարացանք, որչապ ավելի իրմով պիտի ազատվենք բարկությունից, եթե իր արյունովը մենք արդարացանք, իր արյունը մեզ արդարացրեց, մեզ համար թափվեց, մենք հավատացինք իրան, արդարացանք, որչապ իրմով պիտի ազատվենք բարկությունից, որ գալու է։ Այսա, եւ երբեմն որ խոսում ես մարդկանց, ասում են, մենք էլ հավատք ունենք, բայց ի՞նչ հավատք ես հավատքը։ Արդյոք այդ արյան վրա հավատքա, արդյոք դու արդարացել ես, բարկությունից ազատված ես, թե դեր Աստծո բարկությունը քո վրա է։ Չես կարող ազատվել, ոչ մեկ չի կարող ազատել, բացի միայն Հիսուս Քրիստոսի արյունը։ Արաքյալն ասում է Կողոսացիս թղթի 1:20-ը կարդամ ձեզ, տեսեք ինչ է ասում Պողոս Արաքյալ Կողոսացիներին, եւ այսպես է ասում, առաջին գլուխ 20 համարն է, ասում է, որ եւ անով ամեն հաշտեսնե իրեն հետ խաղաղություն ունելով խաչի վրա թափած իր արինովը, թե երկրի վրա, եթե երկնքի մեջ յողները, եւ անով ամենքը, անով Քրիստոսով հաշտեսնե իրեն հետ խաղաղություն ունելով խաչի վրա թափված իր արյունովը, Հիսուսի արյունովը միայն կարող է խաղաղություն լինել, խաղաղություն ուրիշ ձևով չի կարող լինել,
Եվ ամեն բան անում են, որ խաղաղություն ունենան, բայց խաղաղություն չկա։ Խաղաղություն չի կարող լինել։ Խաղաղություն մենակ հաստատվում է Հիսուս Քրիստոսի արյունով։ Եթե Հիսուս Քրիստոսի արյան հավատ կունենան ու հավատան, Աստծո հետ խաղաղություն պիտի ունենան։ Առաքյալն ասում է նաև, որ հայտության 5-րդ գլուխի համարն է, իր արյունով մեզ ծախու առավ, նաև ծախու առավ մեզ իր արյունը, ամեն ազգից ու ամեն ցեղից, ամեն լեզվից։ Հիսուսի արյունը մեզ ծախու առավ, Հիսուս մեր անձը, մեր հոգին իր արյունովը կարծես հափշտակեց սատանայից, գնեց, դու այլևս մեր անձը Քրիստոսին է պատկանում։ Մի ժամանակ սատանայի որդի էինք, այս աշխարհի որդին էինք, հիմա Հիսուսի արյունովը գին վճարեց Հիսուս, եւ այդ գինը շատ թանկագին էր, սուղ էր, այնքան էր, որ Հիսուսի կյանքն էր այդ գինը, եւ Հիսուսի կյանքը մեզ գնելու համար չխնայեց, իր կյանքը դրեց, որպեսզի մեզի կյանք տա, մեր կյանքը առնի, վերցնի սատանայից հափշտակի, եւ Հիսուս մեր կյանքը, որ դժոխքում էր, սատանայի ձեռքն էր, իր արյան միջոցով, իր կյանքի միջոցով հափշտակեց ու մենք դարձանք Քրիստոսինա, Հիսուս մեր անձի Տերն է։ Դուք ձեր անձերու Տերը չեք, փառավորեցեք Աստված ձեր մարմինների եւ հոգիների մեջ, որոնք Աստծո կպատկանի։ Մենք այլևս Աստծո property-ն ենք, Աստծո ունեցվածքն ենք, Աստծո հարստությունն ենք, Աստծո որդի ենք, մենք իրան ենք պատկանում։ Հիսուսի արյունը այս արեց մեզ համար։ Այս արեց եւ շատ ու շատ բաներ 12-րդ գլուխ 24 համարի մեջ է գրված, Պողոս Արաքյալն է ասում, շատ գեղեցիկ համատություն է անում։ Ասում է, որ եւ Հիսուսը, որ նոր ուխտի միջնորդն է, ու սրսկվելու արյունը, որ Աբելի արյունեն ավելի աղեկ խոսի։ Հիսուսի արյունը Աբելի արյունեն ավելի աղեկ խոսի։ Հիսուսի արյունը ի՞նչ է խոսում։ Հիսուսի արյունը բարեխոսություն է անում։ Հիսուսի արյունը միջնորդություն է անում։ Հիսուսի արյունը լավ բաներ է խոսում։ Եթե մեղավորը Հիսուսի արյունով մոտենա հորը, երբեք Հիսուսի կողմից չի հայոյվի, չի մերժվի, դուրս չի նետվի ընդհակառակը, Հիսուս կարդարացնի, լավ բաներ կխոսա, միջնորդություն կանի, որպեսզի մեղավորը փրկվի։ Հիսուսի արյունը լավ բաներ է խոսում։ Այսօր աշխարհը գիտի, որ Հիսուսի արյունը լավ բաներ է խոսում։ Աստծո արչեւ լավ բաներ է խոսում։ Այսօր եթե ուզում ես Դադաստանից ազատվես, Հիսուսի արյան բարեխոսությունն է պետք։ Եթե ուզում ես մեղքից ազատվես, Հիսուսի արյան բարեխոսությունն է պետք։ Ուզում ես խաղաղություն ունենաս, Հիսուսի արյան բարեխոսությունն է պետք։ Հիսուսի արյունը լավ բաներ է խոսում։ Նա կենթանի արյուն է, նա մեռած չէ։ Մինչև այսօր Հիսուսի արյունը 2000 տարի խոսում է, բարեխոսում է, միջնորդում է, որպեսզի մեղավորը իր մեղքերի անցանքների մեջ չմեռնի, ապա դարձի գա ու հավիտենական կյանք ունենա։ Եվ Հիսուսի արյունը մեր մեղքերի համար խոսած, հավատում եք եղբայրներ քույրեր, Հիսուս իր խոսով անեց այն ժամանակ, որ դու սիրտդ բացեցիր ու ասեցիր երկնավոր հայր, Հիսուս Քրիստոսի արյունով քեզ եմ գալիս, այն արյունը, որ ինձ համար թափվել է, այդ վայրկյանին Հիսուսի արյունը բարեխոսեց հորը, ասեց հայր, մեկ մեղավորել է դառնում իմ արյունովս, ընդունիր ինչպես ինձ ընդունեցիր, եւ հայրը քեզ ընդունելություն տվեց, խաղաղություն ունեցանք մենք, խաղաղություն ենք Աստծո հետ, եւ Աստծո հոգին եկավ մեր մեջ բնակվեց, եւ մենք դարձանք Աստծո որդի։ Երկրի վրա հավատքով, հավատալով, այնինչ որ Աստված մեզ համար արել է, առանց մի խորը գիտելիք ունենալու, գիտություն ունենալու, առանց մի համասարան ավարտելու, ճեմարան ավարտելու, առանց մի քահանա հայր ու պապիկ ունենալու, մեղքերի մեջ թաղված, հոգնած ես կյանքից, տարապանքներից եկանք, հազիվ մեզ գցեցինք Հիսուսին, խոստովանեցինք եւ Հիսուսը մեզ ընդունեց։ Եվ մեր կյանքի ու սրտի մեջ ջերմություն իջավ, տաքություն իջավ։ Եվ մեր կյանքը փոխվեց, վերստին ծնունդ ունեցանք, մեր հոգի աչքը լուսավորվեց, մենք տեսանք, որ մենք կենթանի չենք, որ ապրում ենք, մենք չենք ստեղծված գերեզմանի մահվան դժողքի համար, մեզ համար հավիտենական կյանք կա, հավիտենական խոստումներ կա, հույս ունենք, մխիտարություն ունենք, այս ամենը Հիսուս Քրիստոսի արյունը ու իր հոգին ու կյանքը մեզ համար արեց։ Մենք տգետներս իմաստուն դարձանք, խավարածներս լույսի դարձանք, անիծվածներս օրդության դարձանք, գերեզմանից հարություն առանք, մեր կյանքը Քրիստոսի մեջ պահված զորության աշկով նստած է, ով կարող է Հիսուսից մեզ բաժանել։ Ինչը կարող է բաժանել։ Ով ունի զորություն, որ Հիսուսի արյունից զորավոր լինի։
Ինչ է այս կյանքում սուրը, սողը, մերկություն, տարապանք, ով Սատանան կարող է, եթե կարողանար, հիմա բաժանել էր։ Չկա մի բան, որ մեզ բաժանի Հոր Աստծո սիրուց, որ Քրիստոս Հիսուս մեր տերոշմով եղավ։ Պարք իրան մեծ անվանը, պարք իրան։ Ասում է, Պողոս ասում է, որ այն նոր ու կենդանի ճամփով, որ բացավ մեզ վարակուրի մեջ են, որ էր իր մարմինը։ Ուրեմն եղբայրներ, համարձակություն ունենանք Սուրբ տեղը մտնելու Հիսուսի արյունովը այն նոր ու կենդանի ճանապարով, որ բացավ մեզ վարակույրի մեջ են, որ էր իր մարմինը։ Այն նոր ու կենդանի ճանապարով, որ բացավ մեզ վարակույրի մեջից, որ էր իր մարմինը։ Ուրեմն ինքն էր ճանապարը։ Ինք կենթանի է, Հիսուս ասեց, ես կենթանի եմ, և դու կենթանի կլինեք։ Դուք ինձով կենթանի կլինեք։ Ես գնում եմ իմ հորս քով, ձեր հորը քով, իմ աստծուս քով, ձեր աստծու քով։ Տեսեք հլը Հիսուս ինչ է սերմանում մեր մեջ։ Մեր մեջ է սերմանում հավիտենական խոստումներ։ Իմ հայրս քո հայրն է, իմ աստվածս քո աստվածն է, որպես միջնոր, որպես մարդ, որպես մեր բարեխոսը, թող սիրտներնի չսրդողի, իմ խաղաղությունս կտամ ձեզ, ոչ թե ինչպես աշխարը կտա, իմ խաղաղությունս հավիտենական է, անհույս չլնեք, անհոգ չլնեք, քիչ մի ժամանակ ձեզանից բաժանվում եմ, բայց իմ հոգիս պիտի գա Սուրբ Հոգին, ու ձեր մեջ պիտի բնակվի, այն ինձանից պիտի առնի ու ձեր մեջ պիտի բերի, ինչ որ պիտի իմանա գալիքի վրա է, հոգին ձեզ պիտի պատմի, իմ կյանքս ձեր մեջ ա բերելու հոգին, իմ կերպարս ձեր մեջ ա կերտելու հոգին, դուք օրը օր ինձի պիտի նմանվեք, իմ հասակիս չափով հասակ պիտի ունենաք, դուք պիտի իմանաք ճշմարտությունը, երկինքի խորհուրդները հոգին ձեզ պիտի բացատրի, չվախենաք, չթուլանաք, ես ձեզ հետ եմ մինչև աշխարի վերջը, Հիսուս ասեց։ Հիսուս չկտրվեց երկրից, Հիսուս ճանապարհ եղավ, կյանք եղավ, Հիսուս ինքն էր այդ կյանքը, այն նոր ու կենդանի ճանապարհ, որտեղ ինքը կենդանի է, ինքը մեռած չի, այսօր ինչքան աստվածներ կան, չէ՞, տեսել եք այդ Բուդդայի արձանը, ժամանակի ես գործի է գնում Շերմանվե փողոցի վրա, մի հատ տան դիմաց երևի մի 4 մետրանոց Բուդդայի արձանն էր, դրած և դիմացը իր դոնատ, մոնատ, խնձոր, որ սովածներ կարել մի քիչ գողանայր ուտեր այդ աստծուց, աշկեր ուներ մեծ, չէր տեսնում, լոշտակ ակաժներ ուներ, չէր տեսեք Բուդդայի լոշտակ ակաժներ, չէր լսում, իմացար, ոտքեր ունի ծալապատիկ, չի բացվում, իմացար, այդ ինչ աստված էր, այդ ինչ ճանապարհ, այդ ինչ մահվան ճանապարհով են գնում այս մարդիկ, մեռած ճանապարհ, իրանց աստվածը մեռած, իրանց հավատքը մեռած, իրանք էլ մեռած, բայց մեր աստվածը կենթանի է, երեք այսօր հավիտյան, այն ճանապարհը, որ բացեց մեզ համար, կենթանի է, նոր ու կենթանի ճանապարհ է, մենք access ունենք, շատ հանգիստ կարողանում ենք մտնել սրբություն սրբոցը, այդ նոր ճանապարհով, մենք տեսանք, որ օրենքի ճանապարհը տարավ դատապարտության, օրենքով չկարողացան հորը մոտենալ, արդարանալ, օրենքով չկարողացան խաղաղություն ունենալ, օրենքով մարմինը չկարողացավ պարծենալ, օրենքով Աստծուն չկարողացան ճանաչել, օրենքը տրվեց, որպեսզի մեղքի այդ գա, որպեսզի մարդին մեղավոր լինել իմանա, բայց շնորհքը, այս շնորհքի ճամփան, կյանքի ճամփան, նոր ճամփան Քրիստոսով բացվեց մեզ համար, և մենք լրիվ access ունենք, մենք այդ նոր ու կենդանի ճանապարհով մոտենում ենք մեր երկնավոր հորը։ Հիսուս կենդանի Աստված է, որովհետև ինքը ոչ ծնվել է, ոչ էլ պիտի մեռնի, որովհետև Աստված չի ծնվում, ու Աստված չի մեռնում, բայց Աստված մարմնով հայտնվեց, ծնունդ առավ, մարմնով հայտնվեց, որովհետև մենք չենք կարողանում մոտիկանայինք իրան, մենք ճանապարհ չունեինք իրան գնալու, չենք կարողանում երկինք բարձրանայինք, չենք կարողանում, Աստված ինքը մոտեցավ մեզ, քանի որ Ադամ փախավ, այդ ճանապարհ չկար երբ դառնալու, կամուրջներն էլ վառեց, Աստված ինքը մոտեցավ, մարմին առավ եկավ ու մեզ մոտեցավ, մեզի նման եղավ, մեր բոլորիս մեղքը իր վրա առավ, Ադամին վերցրեց ու տարավ խաչին,
դադապարտեց, որպեսզի նոր ու կենթանի մի ճանապարհ բացի մեր եւ մեր երկնավոր հորի միջեւ, որպեսզի որտեւ Աստված չի ուզում, որ մարդ իրենից խռոված մնա։ Մարդը, այո, մարդը խռոված է Աստծուց, բայց Աստված չի ուզում մարդուս խռոված մնալ։ Աստված հաշտության ճանապարհ պայմաններ ստեղծեց, որպեսզի հանդերձյալը չխոտորի այս կյանքում, ապա իրեն գա։ Եվ Աստված ասում է, տգիտության ատենները անտես է արել, հիմա ամենուրեք պատվիրում է, որպեսզի մարդիկ ապաշխարեն ու Քրիստոսը ճանաչեն ու դարձի գան Աստծո գան։ Աստված ուզում է իր տունը, իր ունեցվածքը, այս ժողովուրդը փրկի, Աստծո սիրտն է այդպես։ Աստված ամեն մի մեղավորի համար ցավում է, բայց մեղավորը լուր չունի։ Մեղավորը չգիտի, որ իր նոր ու կենդանի ճանապարհ կա բացված, Աստված կա, ճշմարտություն կա, հույս կա, ավատ կա, գաղափար չունի, որտեղ այս աշխարհի Աստվածը անավատների միտքը կուրացրեց, որպեսզի Քրիստոսի փառած ավետարան անոնց վրա չծագի, որ է Աստծո պատկերը։ Ասում է, որ ես ձեզ կարդամ Առաջի Պետրոս, տեսեք ինչ է գրված։ Առաջի Պետրոս, առաջի գլուխն է, երրորդ համարը, օրդնյալ է Աստված մեր Տեր Իսուս Քրիստոսի Հայրը, որ իր առատ ողորմությամբ մեզ նորեն ծնավ, կենդանի հույսի համար Հիսուս Քրիստոսի մերելերեն հարություն առնելովը։ Կենդանի հույս ունենք, կենդանի հույս, բայց տեսեք, երկրորդ գլխում ինչ է ասում։ Ասում է, չորս համարն է, ուշադիր եղեք, մոտեցեք անոր, մոտեցեք անոր այն կենդանի վեմին, որ թեպետ մարդոս մի անարգված է, բայց Աստուծո մի ընտրված է ու պատվական է։ Մոտեցեք, մի փախեք, մոտեցեք այն վեմին։ Դուքալ մենք կենդանի քարերի պես շինվենք հոգևոր տաճարը, սուրբ քահանայությունը Հիսուս Քրիստոսի ձեռքով Աստծո հաճելի հոգևոր պատարագներ մատուցանելու։ Այս երկնքի մասին է սա խոսքը, հա։ Երկրի վրա քահանա բան, պատարագ, մատարագ մոռացեք։ Այս ինչ որ անում են երկնքում, այս ինչ որ անում են երկրի վրա, երկնքի համար, ոչ թե այսօրվա պես։ Եվ դուք ասում եք, կենդանի քարերու պես կշինվեք, հոգևոր տաճար կլինեք Աստծո հոգևոր պատարագների մատուցելը, որովհետև գիրքն էլ կսե, ահա Սիոնի մեջ ընտիր պատվական անկյունին վեմ կդնեմ, ով որանոր հավատա պիտի չամանչի։ Ուստի ձեզ հավատացյալներից պատվական է, բայց անավատներուն այն քարը, որ շինողները անարգեցին, անիկ անկյունի գլուխ եղավ, գլորման վեմ ու գայթակղության քար, անոնց որ խոսքը չհավատալով կգայթակղվեն, որոնք սահմանված լինեն։ Բայց դուք ընտիր ցեղեք, թագավորական քահանայություն հրնայեք, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ։ Այս ինչի շատ է դուր գալիս, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ։ Հիմա տարբեր տեսակի ազգեր կան, չէ՞, ազգ կա, որ զզվելի ազգ, օրինակ թուրք ազգը, չէ՞, զզվել թուրք ես ասում, սիրտը խառնվում է, բայց այդ թուրքն էլ, որ քրիստոնյա է դառնում, չէ՞, այս զզվանքից էլ է պրծնում ինքն էլ։ Սուրբ ազգ, սուրբ ազգ, տենց բան չկա երկրի վրա, ով կարա ասի սուրբ ազգ։ Իսրայելն է սուրբ ազգ, այն Իսրայել մնաց, սուրբ մնաց, սուրբն եկա, բռնեցին, ծախեցին ռոմեացիներին, խաչը հանե, բայց դու ընտիր ցեղեք, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, վերջացավ, դուք իրա սեփականությունն եք, որպեսզի հրճակեք նրա առաքինությունները, Հիսուսի առաքինությունների մասին խոսացեք, ասեք, որ նրա նմանը չկա, ով կա Հիսուսի պես, ով կա, ասում են, բայց դե եղբայր, այս դե լավ էլ ես, քան 2 միլիոնից միլիարդից ավելի մուսուլման կա, բա մեղ չեն, ինչ խիղճ ունի մարդը այս մարդ, մենք էլ հավատացյալ անխիղճի մեկն ենք, ինչ խիղճ, ինքը չգիտի էլ ինքը ուր ա գնում, ինքը չգիտի ու ինքը ուր ա գնում, դժոխքա գնում, դրախտա գնում, իրա դարդը թողած, ընկել ա մուսուլմանների հետևից, բայց երբ որ քրիստոնյա դառնում, հասկանում, ասում վայ, ես ինչ ա կատարվում, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, սուրբ ազգ, կարդամ ձեզ Հայտնության 1:18-ի մեջ է գրված, մեր Տեր Իսուս Քրիստոսը այսպես է ասում, Հայտնության 1:18-ն է, ասում է, որ
Ես կենթանի եմ ու ես ան եմ որ մեռա եւ ահա կենթանի եմ հավիտյանս հավիտենից եւ ես ունեմ մահվան ու դժողքի բալանիները ես կենթանի եմ հավիտյանս հավիտենից երկրորդ կորինթացի թղթի մեջ է գրված եղբայրներ քույրեր ափսոս չեմ հասցնի վերջացնեմ որովհետեւ հաղորդություն էլ ունենք 15-րդ գլուխն է 22 համարը կարդամ Վասնզի ինչպես Ադամով ամենքը կմեռնի, նույնպես էլ Քրիստոսով ամենքը կենթանի պիտի ըլանք։ Ադամով մեռանք, բայց Քրիստոսով կենթանի եղանք, կենթանի եղանք։ Հարակյալն ասում է որ էստեղ։ Եվ այսպես գրված է. Առաջին մարդ Ադամ կենթանի շուրջ եղավ, վերջին Ադամ կենթանարար հոգի եղավ մեզ համար, տեսնում եք։ Տեսնում եք։ տեսնում եք հոգիով կենթանացրեց մեզ Քրիստոս մեզի հոգի կյանք տվեց մեր հոգի մեռած էր մեղքերի մեջ մեռած էինք Ադամով մենք մեռած էինք շնչավոր էինք հողեղեն էինք բայց հիմա հոգևոր դարձանք հոգեղեն դարձանք հոգեղեն դարձանք ամենամեծ խոստումները որ Աստված տվել է ամենամեծ խոստումները որ Աստված տվել է որ ավետարանի մեջ գրված է, եթե ուրիշ է լիներ, դա էլ գրված կլիներ, չկա, ամենամեծ խոստումները, որ տվել է Աստված, մեկ անձի է տվել, Հիսուս Քրիստոսին։ Հիսուս Քրիստոս այդ բոլոր խոստումները մեկ անձի է տվել եկեղեցին, իր մարմնին, ուրիշ ոչ մեկի։ Ինչ որ հայրը ունի, իմս է, ինչ որ ես ունեմ ձերնը։ Ամենամեծ խոստումները Քրիստոսի մեջ, դիեզերքի մեջ մենք ունենք։ Խեղճ քերոբե, սերոբե, ո՞նց են նայում մեզի, ասում են, այ մար սրանք, որդից որդե եկան, ուր նստեցին, ուր հասան։ Այս դարերով Աստծո ծառայում ենք, մեզի սենց բան չեղավ, այս մարդն ով էր, որ եկավ, նստեց զորության աշկողում, հլը պդի մենք էլ անցնելու սենց անենք։ Եվ հլ այդ ոչինչ, դրանք Տերոջը ծառաներն, բայց Սատանան։ Վայ Սատանան ո՞նց է վարվում։ Նախանձի հայրը իր ստեղծած նախանձ իրեն ուտում է եւ ես այ լավ ասում, չէ՞ որթերը քեզի պատեցին, որթերը ուտում են Սատանային, ասում է, ի՞նչ եղավ։ Երկու ձեռք ուներ, երկու հատ էլ պարտ կարել որ խփի գլխին, ես ի՞նչ եղավ։ Ես ի՞նչ եղավ։ Բարարեց ասեց, խաչեք, խաչեք, խաչեցին, հետո հասկացա, ո՞ ես ուրիշ բանա կատարում, ասեց, չէ, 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 հիմա ասեք թող իշտի, իշտի, այս ասեց too late։ Պիտի իշտեմ գերեզման ու դուս պիտի գամ ու դու պիտի խայտարակվես եւ տեն ասես տեսնում եմ թե Սատանան ինչպես փայլակի պես վար նետվեց ընկավ պարկես Տեր Աստված հալելույա այդ մեր տեղն էր ուզում նստեր ուր համարը մերն է ինչի տոմս չունես դու իրավունք չունես արտոնություն չունես իրավունք ու արտոնությունը Քրիստոսի արյունով մեր մոտ է արդեն access ունենք մենք access ունենք եւ Հայրը մեզ տեսնելով տեսնում է իր որդին է տեսնում։ Ես որ սիրելի չէի, դու որ սիրելի չէիք, սիրելի դարձանք։ Սիրելի դարձանք, Հիսուսի միջոցով սիրելի դարձանք։ Հիմա մեկը, որ սիրելի չի, ով ուզմա գա միշտորթի ասիրան սիրի, ասես, դու այդ գնա այդ սիրելու բանա, որ սիրեմ։ Պատկերացնում եք, այ մար գալիս է քեզ մտի, պետք է ասես, չեմ սիրում դրան։ Բայց չսիրելի մեկը Քրիստոսի մեջ, պատկերացնում եք, աներևույթ դարձանք։ Չերևասին կայլևս Քրիստոսի մեջ հայրը Հիսուսին սիրեց, հայրը օծեց Հիսուսին, գլուխը օծեց, ամբողջ մարմինը օծեց, եւ մենք օծություն ունենք Սուրբից, մենք այդ ամբողջ իրավունքները, արտոնությունները ունենք Աստված, որ մեզ համար հայր չէր կարա լինել, մեր հայրը դարձավ, վերեստին ծնունդ ունեցանք, այստեղ որ ասում է առաքյալը Մոտ ասում է, եւ մեզ քանամ ունենք Աստծո տանը վրա։ Մովսես Աստծո տանը մեջ ծառայի պես էր, բայց Հիսուս Աստծո ամբողջ տանը վրա, ամբողջ ունեցվածքի վրա, որի տունը մենք ենք։ Մենք ենք այդ տունը։ Եվ ասում է, այս խոսքը շատ հետաքրքիր է։ Մոտենանք ճշմարիտ սրտով, հլը նայեք։ Լեցուն հավատքով սրտերից չար խղճեն մաքրված ու մարմիններից մաքուր ջրով լվացված։ Երեք բան ասում։ Երեք բան ասում։ Ուրեմն ներքին ու արտաքին մաքրման մասին է խոսքը։ Ճշմարիտ սրտով է գրված, ճշմարիտ սրտով։ Հիմա Ադամի սիրտը ճշմարիտ չի, խափեփա է, չէ՞։ Մարդու սիրտը ամեն բանից առաջ չար ու խափեփա է, ճշմարիտ չի։ Ճշմարիտ սիրտը
ըստ բնագրի գրված է խոստովանված սիրտասինքը նոր սիրտ։ Վերստին ծնունդ ունի մարդը։ Ճշմարիտ սիրտն էտա, որտեղ ուրիշ սիրտ չկա ճշմարիտ։ Վերստին ծնված մարդու սիրտն է որ ճշմարիտ է։ Ուրեմն ճշմարիտ սրտով մոտենանք, ասում եմ, չէ՞, մոտենանք ճշմարիտ սրտով լեցուն հավատքով մի հատ բառ ավելա գրված։ Confession կա, մի հատ բնագրի եւ անգլերենի մեջ։ Լեցուն խոստովանված հավատքով։ Խոստովանված հավատքով, կարծես թե դավանանքով, լեցուն հավատքով, այդպես ասում, գանք սրտենից չար խղճեն մաքրված, այդ մեր բոլոր ներքին աշխարհը, մեր երևակայությունը, զգացմունքները եւ մարմիններս մաքուր ջրով լվացված, գիտեք չէ՞, մարմինը ինչ կարա անի։ Մարմինը, եթե լվանա ջուրը, մարմնի կեղտը կմաքրի, բայց մարմնի գործելակերպը, ցանկությունները չի մաքրի։ Ուրեմն ինչն է մաքրողը, Աստծո խոսքը։ Աստծո խոսքը կմաքրի, Աստծո խոսքով էլ ես որ մաքրվում ես, ուրիշ մաքրվելու միջոց չկա։ Ջուրը չի մաքրում։ Ջուրը չի մաքրում, Աստծո խոսքն է մաքրող, մեր քայլերը ուղղելու համար Աստծո խոսքն է պետք, մեր կենցաղը, կենցաղաբարությունը, ապրելու ձևը, ամեն բան արտաքին կյանքի մաքրվող Աստծո խոսքն է կարողանել, ուրիշ մեկը չի կարողանել։ Ուրեմն մենք էլ այստեղ պետք է կիսա թողնեմ, այս իմանալով, հասկանալով, որ ով ունենք երկինքը, ով ունենք վերևի բաները փնտրելով, մտածելով, ուրախանալով դրանց վրա, մեծ քահանապետ ունենալով երկինքը, չէ՞, մեծ քահանապետ, ամոթ, ամոթ կաթոլիկ եկեղեցին ու լութերանական եկեղեցին, որ միջի հիմա քահանապետ եկեղեցի մեջ ու ժողովրդին ստիպում է, որ գնա մոտը խոստովանվեն, ամոթ ձեզի, ամոթ։ Դուք Աստծո շնորհքը գողացել եք, դուք Հիսուսի փառքն եք գողացել, որ միշտորդություն եք անում, եւ ելնելով գողավազակները պետք է խոստովանվեն մեղավորի համար, ո՞ր մեկը, ո՞ր մեկը, մասոնները, ամոթ, մեզ քահանապետ ունենք, մեր այլևս քահանապետ չի, քահանայի կարիք չունենք, մենք մեզ քահանապետ ունենք երկինքը, պաշտոնի մեջ, գործի մեջ, Հիսուս Քրիստոսը, որ մեզի համար բարեխոս ու միշտորդ է, այդ մարդկային ստեղծած քահանական դասակարգը մնաց անցյալում, այլևս մենք չենք ճանաչում ոչ մի հատ քահանայի, մեզ համար մեկ քահանակ կա, մեկ կաթողիկոս կա, մեկ պապ կարդինալ, ինչ ուզում եք դեք, ամենամեծ պաշտոնները, որ գոյություն ունի, մեզ համար մեկ է, դա Հիսուս Քրիստոսն է։ Ուրիշ ոչ մեկի չեն ճանաչում երկրի վրա։ Փառք Հիսուսի, որ մեզ ազատեց այս երկրավոր մարդկանց ավանդություններից, սովորություններից, փառք Աստծո, հոգի մեզ իմաստություն տվեց երկինքում փնտրել Քրիստոսը, մեր սիրտը կապել նրա հետ, փառք Աստծո, որ Աստծո խոսքերը կարողանում ենք հասկանալ, համարձակություն ունենք քահանայի համարձակության վրա չի մեր վստահություններս, որպեսզի քահանան համարձակություն ունենա գնա խոսալով, այդ քահանան էլ երբեմն գեա լինում, այն ինչ համարձակություն պետք ունենա, որ մեզ համար էլ բարեխոսի, իմացար, մենք Աստծո հոգին ունենք, ծնված ենք Աստծո հոգից, վերստին ծնունդ ունենք, ճշմարիտ սիրտ ունենք, Աստծո խոսք ունենք, Հիսուսն ունենք ամենակարևորը, ամենակարևորը, Հիսուսի արյունը ունենք, որով կարող ենք մտնել սրբություն սրբոցը, սրբություն սրբոցը, ուստի մեզի ոչ մեկ չի կարող արգելել, սատանան էլ իր բանվորներն էլ, իրենց գաղափարներն էլ, վարդապետությունն էլ, տգիտության ատենները անտես է եղել, Աստված իր հոգի իմաստությունից ժողովրդին է տվել, այսօր հոգի իմաստությունով ավետարանի խոսքը, ճշմարտությունը հասկանալով, Հիսուսի անունով, արյունով մտնում ենք սրբություն սրբոցը, օրդուն փառաբանում ենք մեր երկնավոր հորը, օրդություն առած մեր տներն են գնում։ Միտք ունես, հասկացիր, սիրտ ունես, ընդունիր, Տեր օրհնի ձեզ, ամեն։